Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ նոեմբերի 21-ից 26-ը մայրա քաղաքում անցկացվեց Երևանի Արտաքին գովազդի երկրորդ փառատոնը։ 5 օր շարունակ Արտաքին գովազդով հետաքրքրված տասնյակ երիտասարդներ ու մասնագիտական ընկերություններ լսեցին, տեսան ու ծանոթացան գովազդային գաղտնիքներին։ Փառատոնին մասնակցելու նպատակով Երևանում էին միջազգային առաջատար գովազդային ընկերությունների արտ-տնօրենները։ Փառատոնի առաջին օրվա կազմակերպիչների և հյուրերի առաջին հանդիպումը քաղաքապետ Տարոն Մարգարյանի հետ էր։ Կարևորելով փառատոնի անցկացումը, քաղաքապետը նկատեց, այն հրաշալի հարթակ է գովազդի ոլորտում փորձի փոխանակման առումով, ինչն իր ազդեցությունը կունենա Երևանի արտաքին գովազդում։ Շնորհակալություն հայտնելով Երևանի քաղաքապետին ջերմընդունելության և աջակցության համար, փառատոնի կազմակերպիչներն ու հյուրերը շտապեցին Հայաստանի ազգային պատկերասրահ, որտեղ տրվեց Երևանի արտաքին գովազդի երկրորդ փառատոնի պաշտոնական մեկնարկը։ Երևանի արտաքին գովազդի երկրորդ փառատոնի նպատակն էր խթանել տարածաշրջանում գովազդի ոլորտի զարգացումը, ինչպես նաև հայկական շուկայում միջազգային լավագույն փորձի ներդրումը։ Այս և փառատոնի այլ մանրամասների մասին ներկայացվեց ասուլիսի ժամանակ։ Փառատոնի նպատակները շատ են, դրանցից առավել կարևորագույնները գովազդային դաշտի զարգացումն է, նոր կադրերով գովազդային ոլորտը համալրելն է, փառատոնը հարթակ է, որը հնարավորություն է տալու ներկայանալու միջազգային հանրությանը հայկական արտադրանքով և հայկական կրեատիվ մտքով։ Ինչպես նաև փառատոնի հիմնական մեխը Երևանում արտաքին գովազդի լավագույն նմուշների ընտրությունն է, դրանով կկարողանանք նպաստել գովազդի ոլորտում գովազդային արշավների որակի բարձրացմանը։ Տարեց տարի ընդլայնում ենք փառատոնի թե աշխարհագրությունը, թե նպատակները, թե ներգրավվածությունը։ Այս տարի մենք հյուրընկալում ենք 5 աշխարհահռչակ ընկերությունների արտ-տնօրեններին, մարդիկ, ովքեր կանգնած են մեծ շատ գովազդային արշավների ետևում և իրենք այսօր այստեղ են իրենց փորձը կիսելու և փոխանակելու մեզ հետ։ Ասուլիսին ներկա են փառատոնի հիմնական բանախոսներ Սաաչին, Սաաչի ընկերության բրենդի ռազմավարության պատասխանատու Շանթ Հալեբյանը, Ստանդարտ Վիժն կազմակերպության փոխտնօրեն Քևին Բարթանյանը, Իկրա ստեղծարար մտածողության դպրոցի հիմնադիր Վասիլի Լեբեդևը և Young Womat կազմակերպության գլխավոր կրեատիվ տնօրեն Ալեքսանդր Ամարալը։ Կարևորելով քաղաքային իշխանության կողմից գովազդային դաշտի զարգացման ուղված քաղաքականությունը, հյուրերը նկատեցին Երևանը մեծ ներուժ ունի դառնալու ոլորտի առաջատար քաղաքներից մեկը։ Հենց նրանք ու նաև գովազդի հայաստանյան ոլորտի մասնագետները բացեցին փառատոնի շրջանակում կազմակերպված «Գովազդ առանց սահմանների» համաժողովը։ Միջոցառման ընթացքում ներկայացվեց արտաքին գովազդի էվոլյուցիան, խոսվեց գովազդի կարգավիճակի, կրեատիվության, համաշխարհային և տեղական շուկայի միտումների ու զարգացումների մասին։ Փորձագետները պատասխանեցին նաև համաժողովի մասնակիցներին հետաքրքրող հարցերին։ Երևանի արտաքին գովազդի երկրորդ փառատոնի ծրագիրը հագեցած էր վարպետության դասերով։ Մոսկվա կինոթատրոնի կապույտ դահլիճում փառատոնի օրերին ցուցադրվեցին միայն գովազդային հոլովակներ, որոնք իրենց պարզությամբ ու միաժամանակ խորիմաստությամբ գրավել են աշխարհն ու հեղինակներին դարձրել գովազդի հսկաներ։ Մասնագիտական ավելի քան 15 տարվա փորձ ունեցող Վասիլի Լեբեդևն իր փորձով կիսվեց կրեատիվ մտածողության զարգացման շուրջ։ Անդրադառնալով փառատոնին, Լեբեդևն ընդգծեց ոլորտի զարգացման համար այն բացառիկ հնարավորություն են ձեռում։ 2025 году компетенция креативного мышления – это будет одна из важнейших компетенций для трудоустройства, для воспитания детей и для образования. Поэтому то, что вы сейчас уже задумались о развитии этой компетенции в формате рекламного фестиваля, маркетинговых активностей, развития технологий – все это супер важно и очень-очень актуально. 6 կանի առյուծ իր ստեղծած գովազդային աշավների համար, ծագումով բրազիլիացի Ալեքսանդր Ամարալը Երևանում առաջին անգամ է։ Վարպետության դասին Ամարալը խոսեց նորարարության բրազիլական տեսլականի, գովազդի ստեղծման ճանապարհի և հիմնական շեշտադրումների մասին։ Ուրախ էի, որ այս օրերի ընթացքում հնարավորություն ունեցա իմ փորձով կիսվել հայաստանյան մասնագետների հետ։ Սա ինձ համար որոշակի առումով նաև կարևոր առաքելություն է։ Երևանն իսկապես հրաշալի և գրավիչ քաղաք է։ Վստահ եմ, որ մոտ ապագայում գովազդային ոլորտում ձեռքբերումները դուրս կգան միջազգային շուկա։ Գովազդային նորարարություններին վարպետության առանձին դասերի ժամանակ ծանոթացրեցին նաև հայազգի Շանթ Հալեբյանը և Քևին Բարթանյանը։
Շատ կարևոր է արտաքին գովազդը ոչ միայն Երևանի, այլև բոլոր քաղաքների համար։ Քաղաքի դեմքն է արտաքին գովազդը կարծես։ Որպես ուսանող ինձ համար փառատոնը հնարավորություն է իմ ինֆորմացիա եւ գիտելիքները ավելացնելու համար։ Շատ հետաքրքիր է։ Առաջին անգամ ենք մասնակցում, շատ մեծ տպավորություն է թողել։ Կարևոր փորձեր ենք ստանում մարդկանցից, որոնք այդ ոլորտում աշխատել են երկար տարիներ, ու այդ ինֆորմացիան հետո կարող ենք օգտագործել մեր հետագա գործի ընթացքում։ Երևանի արտաքին գովազդի փառատոն 2017-ը եզրափակվեց հատուկ մրցանակաբաշխությամբ։ Ժյուրիի եւ առցանց քվեարկության արդյունքներով Creative Design արտաքին գովազդում անվանակարգում լավագույնը ճանաչվեց IMEX Group-ը։ Creative մոտեցումը Team Communications-ին էր, լավագույն ադապտացիա անվանակարգում հաղթեց Big Board-ը։ Cinema Quest գովազդային նախագիծը լավագույնն էր նորարարական լուծում արտաքին գովազդում։ Լավագույն գովազդային կրիչը Universal Graphics-ին էր։ Մրցանակաբաշխության արդյունքներով լավագույն սոցիալական գովազդ արշավում հաղթանակը շնորվեց Ega ընկերությանը Հայմեծերը շարքի համար, իսկ լավագույն գովազդային արշավ համարվեց Երեմյան Project-ի աշխատանքը։ Փառատոնին մասնակցում ենք առաջին անգամ եւ իսկապես ուրախալի է, որ գոյություն ունի նման փառատոն, քանի որ ինքը իսկապես նպաստում է գովազդային ոլորտի զարգացմանը եւ խրախուսում։ Լավագույն չիրականացված գովազդային արշավ համարվեց դոպինգ ընկերության ծխելու դեմ արշավը, իսկ չիրականացված նորարարական լուծում արտաքին գովազդում Music AM-ը։ Գովազդի փառատոնը կայացավ, մենք այսպես ասած նշաձով ենք վերցրել, որ ամեն բարի պիտի նախորդ տարվանից էլ ավելի լավ կազմակերպված լինի։ Իրոք շատ հովանդակալից միջոցառումներ են եղել, հատկապես մեր սկսնակ գովազդային ընկերություններում աշխատողների համար, մեր երիտասարդների համար, ուսանողների համար, կարծում եմ շատ ուսանելի եղել։ Փառատոնը մեկ հարկի տակ համախմբեց աշխարհահռչակ գովազդային ընկերությունների ներկայացուցիչների եւ գովազդի ոլորտի մասնագետներին, Երևանյան շաբաթը դարձնելով գովազդային նաեւ հենց Երևանի համար, մասնակիցների ավելի մեծ թիվ եւ ավելի մեծ ուշադրություն ու հետաքրքրություն փառատոնի նկատմամբ։ It's a wonderful event. Հրաշալի փառատոն, որի շրջանակում Երևանի քաղաքապետարանը մեզ համախմբեց Երևանում։ Կարծում եմ, որ լինելով զարգացող քաղաք, Երևանն առաջիկա տարիներին լավ արդյունքներ կգրանցի նաև արտաքին գովազդի դաշտում։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ վստահ, որ համագործակցությունը կլինի շարունակական։ Արտաքին գովազդի փառատոնը կարծում եմ իսկապես արդյունավետ էր։ Երևան մեր այցը հետաքրքիր ու շատ բովանդակալից էր։ Որոշակի առումով ծանոթանալով գովազդային դաշտին եւ առանձնահատկություններին, վստահ կարող եմ ասել, որ Երևանն ունի մեծ ներուժ դառնալու ոլորտի առաջատար քաղաքներից մեկը։ Ուրախ եի այստեղ այցելության համար, նաեւ շնորհակալ հրավերի համար։ Երևանի արտաքին գովազդի երկրորդ փառատոնն ամփոփեց իր օրագիրը, գրանցելով ցանկալի արդյունքներ եւ նոր էջ բացելով դեպի արտաքին գովազդի երրորդ փառատոն։